Ողջույն, ուրախ ենք, որ միացել եք Եվրոպան այսօրի եթերին ու հետևում եք Եվրոպական միություն Հայաստան համագործակցության նորակարգին։ Հոկտեմբերի 26-ին ԵՄ-ի դեսպան Անդրեա Վիկտորինը Վանաձորում էր։ Այցի ընթացքում ԵՄ-ի դեսպան հանդիպումներ է ունեցել Լոռու մարզպետ Անդրեյ Ղուկասյանի և Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի հետ։ Այնուհետև դեսպանն այցելել է ԵՄ-ի ֆինանսավորմամբ իրականացվող մի շարք ծրագրեր շահառուների գրանցած արդյունքներին ծանոթանալու նպատակով։ Հայաստանում ԵՄ-ի դեսպան Անդրեա Վիկտորինը Վանաձորում էր քաղաքի օրվա տոնակատարություններին մասնակցելու նպատակով։ Լոռու մարզում Եվրոպական միության աջակցությամբ իրականացված ծրագրերը բազմաթիվ ու բազմաբովանդակ են և ընդգրկում են տարբեր ուղղություններ։ Լոռու մարզ կատարած այսի ընթացքում ԵՄ-ի դեսպանը հանդիպումներ ունեցավ Լոռու մարզպետ Անդրեյ Ղուկասյանի և Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի հետ։ Լոռու մարզպետ Անդրեյ Ղուկասյանը նշեց, որ մարզպետարանը մեծապես շահագրգռված է Եվրոպական երկրների հետ գործընկերային և բարեկամական հարաբերությունների շրջանակն ընդլայնելու հարցում։ Պաշտոնական հանդիպումներից հետո ԵՄ-ի դեսպանն ու Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության թիմն այցելեցին Եվրոպական միության ֆինանսական աջակցությամբ հիմնված մի քանի տնտեսություններ։ Առաջին կանգառը ARM-B-ն էր, որը շատ հայտնի է Ալավերդի այցելող զբոսաշրջիկների շրջանում, ովքեր գերադասում են ապիտուրիզմը և ցանկանում են բուժել մի շարք հիվանդություններ։ Վիգեն Մնացականյանը Ալավերդիում զբաղվում է մեղվաբուծությամբ ավելի քան 10 տարի։ Այստեղ զբոսաշրջիկները կարող են մասնակցել մեղվապահական տուրերին, ուսումնասիրել մեղվապահությունը, դիտել մեղրաքամը, իսկ հատուկ պատրաստված ապի տնակներում շնչել փեթակի բուժիչ ջերմ օդը, համտեսել լեռնային խոտաբույսերի թեյերն ու հանգստանալ։ Ստացված վարկային և դրամաշնորային միջոցներով Վիգենը կառուցել է 2 ապի տնակ ու ստեղծել է 1 կայուն աշխատատեղ։ Շատ կարևորում եմ Եվրամիության դերը մեր այս կենտրոնի կառուցման և առաջխաղացման հարցում, որովհետև Եվրամիության կողմից նաև ստացանք դրամաշնոր ապիտնակները կառուցելու համար, նաև մի մասը արդեն ՓՄԴԶԱԿ-ի կողմից երաշխավորությամբ ստացանք վարկային միջոցներ, որպեսզի կարողանանք կառուցենք այս հետաքրքիր կենտրոնը, որը այս տարի շատ մեծ հաջողություններ է ասել, բազմաթիվ տուրիստներ են ունեցել աշխարհի տարբեր ծայրերից։ Այնուհետև դեսպանն այցելել է Սպիտակի Հելսինկյան խումբ, որը ԵՄ-ի աջակցությամբ իրականացվող ծրագրի շրջանակում հիմնել է վայրի բույսերից և խոտաբույսերից եթերայուղեր ստանալու նոր սոցիալական ձեռնարկություն։ Դեսպանի հետ հանդիպմանը մասնակցում էին նաև կանայք, ովքեր ևս աջակցություն են ստացել Եվրոպական միության կողմից և հիմնել իրենց սեփական բիզնեսը։ Սպիտակ մանուշակ սոցիալական ձեռնարկությունը հիմնվել է ԵՄ-ն կանանց համար տնտեսական հզորացում սոցիալական ձեռնարկությունների միջոցով ծրագրի շրջանակում, որն իրականացվում է Եվրոպական միության համաֆինանսավորմամբ։ Ծրագրի 12 շահառու կազմակերպություններից մեկը Սպիտակի Հելսինկյան խումբ իրավապաշտպան ՀԿ-ն է, որի ծրագրի աջակցությամբ հիմնադրվել է Սպիտակ մանուշակ սոցիալական ձեռնարկությունը։ Նախնական արտադրական աշխատանքներում ներգրավված են 5 կանայք, հետագայում ծրագիրը ընդլայնվելու է և աշխատանքի հնարավորություն է ստեղծելու շուրջ 50 կանանց համար։ Ծրագրում ներգրավված են նաև Սպիտակի խնամքի տան կանայք, ովքեր ապահովելու են տուփերի ձևավորումը։ Մենք դեղաբույսերից պատրաստելու ենք տարբեր մեթոդով յուղեր և այդ յուղերը վաճառելու ենք տարբեր հաստատություններում, գեղեցկության սրահում, դեղատներում, օգտագործվել են որպես կոսմետիկ միջոց, նաև որպես բուժական միջոց։ Այցի վերջին կանգառը Սուրեն Գրիգորյանի Ջրաշենում հիմնված ֆերման է։ Այստեղ մշակվում է Հայաստանի համար ոչ ավանդական և օրգանական բանջարեղեն։ Այս ջերմոցը նույնպես հիմնվել է Եվրոպական միության աջակցությամբ։ Սյունիքի և Լոռու մարզերում գյուղատնտեսական մասնագիտական կրթության և ուսուցման համակարգում ներդրվում է աշխատանքի վրա հիմնված ուսուցման մոդել։ Այս ծրագիրը ևս իրականացվում է Եվրոպական միության ֆինանսավորմամբ։ Հոկտեմբերի 29-ին ԵՄ-ի դեսպան Անդրեա Վիկտորինը և Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը մասնակցեցին ԵՄ-ի ֆինանսավորմամբ իրականացվող համագործակցության խթանում, հանուն մկու ոլորտում աշխատանքի վրա հիմնված ուսուցման արդյունավետ հնարավորությունների ծրագրի մեկնարկին։ Ծրագիրն իրականացնում է ռազմավարական զարգացման գործակալություն հասարակական կազմակերպությունը։ Այն ուղղված է Սյունիքի և Լոռու մարզերում գյուղատնտեսական մասնագիտական կրթության և ուսուցման համակարգում աշխատանքի վրա հիմնված ուսուցման մոդելի ներդրմանը։ Երիտասարդության ներուժի բացահայտումն ու զարգացումը Եվրոպական միության հիմնական նպատակներից է։
Եվրոպական միությունը եւ Հայաստանի կառավարությունը միասին աշխատում են երիտասարդների համար ստեղծել հնարավորություններ սովորելու, աշխատելու եւ գնալու իրենց երազանքների հետևից։ Կրթության համակարգում սովորողին տրվող հմտությունների համապատասխանեցում աշխատաշուկայի պահանջներին Հայաստանում ԵՄ գործունեության ուղենիշներից է։ Ինչպես ողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում երիտասարդները բախվում են մի շարք խնդիրների, որոնցից մեկն էլ գործազրկությունն է։ Համաշխարհային բանկի տվյալների համաձայն Հայաստանի երիտասարդության շրջանում գործազրկության մակարդակը 36.7% է։ Ծրագիրն աջակցում է Գորիսի և Ստեփանավանի պետական գյուղատնտեսական քոլեջներին խթանելու համագործակցությունը մասնավոր հատվածի հետ, ներդնելով աշխատանքի վրա հիմնված ուսուցման մոդելը, անասնաբույժ և կաթի տեխնոլոգիա մասնագիտություններում։ Համագործակցում ենք Ստեփանավանի պետական գյուղատնտեսական քոլեջի հետ և Գորիսի պետական գյուղատնտեսական քոլեջի հետ։ Ծրագիրը նպատակ ունի նպաստել միջին մասնագիտական կրթության ուսումնական հաստատությունների և բիզնեսի միջև համագործակցության կայացմանը, խթանելով աշխատանքի վրա հիմնված ուսուցման կայացումը և զարգացնելով միջին մասնագիտական կրթության հաստատությունների դասախոսների և բիզնեսի դասընթացավարների կարողությունները։ Նոյեմբերի 6-ին Եվրոպական միության դեսպան Անդրեա Վիկտորինը մասնակցեց Իրիս բիզնես ինկուբատորի մեկնարկի արարողությանը։ Բիզնես ինկուբատորը Սիրահայ և տեղացի ձեռնարկատերերին տրամադրում է բիզնեսի զարգացման ծառայությունների ամբողջական շղթա։ Նոյեմբերի 6-ին կայացավ Իրիս բիզնես ինկուբատորի բացման պաշտոնական արարողությունն ու շնորհանդեսը։ Իրիս ծրագրի ֆինանսավորումը 3.3 միլիոն եվրո է, որից 3 միլիոնը հատկացվել է Սիրական ճգնաժամին ի պատասխան ստեղծված ԵՄ տարածաշրջանային Trust Madat Fondi կողմից։ Միջոցառումը համախմբել էր Իրիս բիզնես ինկուբատորի ֆինանսավորող և հիմնադիր կառույցներին, Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցչություններին, պետական և մասնավոր ոլորտների գործընկերներին, միջազգային կառույցներին, փորձագետներին և մեդիա ներկայացուցիչներին։ Ուրախ եմ ներկա գտնվել Իրիս ծրագրի շրջանակում ստեղծված Իրիս բիզնես ինկուբատորի պաշտոնական բացման ու շնորհանդեսին։ Վստահ եմ, որ Սիրական ճգնաժամին ի պատասխան ստեղծված ԵՄ տարածաշրջանային Trust Fund-ից տրամադրված այս աջակցությունը և հիմնադիր կառույցների ջանքերը մեծապես կնպաստեն սիրիահայերի, միգրանտների, հայրենադարձների ու տեղացի ձեռներեցների տնտեսական ինտեգրմանը և Հայաստանի ՓՄՁ ոլորտի զարգացման գործում մեծ ազդեցություն կունենան։ Հավատում եմ նաև, որ այն կան փոփոխություններ կբերի Հայաստանի գործարար միջավայրում և ձեռներկատիրական նոր մտածելակերպ ձևավորելու խթան կհանդիսանա։ ԵՄ-ն աջակցում է Հայաստանում տարբեր ոլորտների նոր ընկերությունների ու փոքր և միջին ձեռնարկություններին, նպատակ ունենալով նպաստել ներառական միջավայրի ստեղծմանը, որտեղ կարող է ծաղկել ձեռնարկատիրական ոգին։ Իրիս բիզնես ինկուբատորի նպատակն է դառնալ ստարտափների ապագա սերունդների կայուն զարգացման գործիք և նորարարական մոտեցումների միջոցով Հայաստանում խթանել ձեռնարկատիրական մշակույթի զարգացումն ու տնտեսության մրցունակության աճը, ինչպես նաև նպաստել սիրիահայերի ու տեղացիների տնտեսական ինտեգրմանը։ Եվրոպական միության և գործընկերների համատեղ ջանքերով Հայաստանի քաղաքային և գյուղական բնակավայրերում իրականացվում է «Ջերմ օջախ» ծրագիրը։ Ծրագրի նպատակն է Հայաստանում խթանել էներգախնայող բնակարանային ֆոնդի զարգացումը։ Դիտենք ինֆոգրաֆիկան։ Մինչնոր, Եվրոպան այսօր։ «Ջերմ օջախ» Հայաստանի բոլոր ընտանիքներին։ «Ջերմ օջախ» ծրագիրն իրականացնում է ազգային հիպոթեքային ընկերությունը Ֆրանսիայի զարգացման գործակալության ֆինանսավորմամբ։ Ծրագրի տեխնիկական աջակցությունը ֆինանսավորում է Եվրոպական հարևանության ներդրումային գործիքը, տրամադրելով 1.5 միլիոն եվրո արժողությամբ դրամաշնոր։ Ծրագրի նպատակն է հնարավորություն ընձեռել ցածր և միջին եկամուտ ունեցող ընտանիքներին իրականացնելու բնակարանների վերանորոգում, բարելավելու կենսապայմանները, նվազեցնելու կոմունալ ծախսերը, ինչպես նաև խթանելու էներգախնայող բնակարանային ֆոնդի զարգացումը Հայաստանի քաղաքներում և գյուղերում։ Հայաստանի ընտանիքներին տրամադրվում են մատչելի վարկեր ՀՀ դրամով էներգաարդյունավետ վերանորոգում իրականացնելու համար։ Հայաստանի բոլոր քաղաքացիները, ովքեր ունեն մշտական եկամուտ, կարող են դիմել այս վարկատեսակը ստանալու համար։ Միկրովարկի ընդհանուր գումարը կազմում է 500-ից 4000 եվրոյին համարժեք դրամ։ Տոկոսադրույքը 13-ից 14% է, ժամկետը առնվազն 5 տարի, իսկ արտոնյալ ժամկետը 6 ամսից 1 տարի առանց գրավի։ Հնարավոր են նաև բոնուսներ վարկի գումարի 10% չափով։ Բացի միկրովարկերից տրամադրվում են նաև էներգաարդյունավետ վարկեր։
Հայաստանի բոլոր քաղաքացիները, ովքեր ունեն մշտական եկամուտ, կարող են դիմել այս վարկատեսակը ստանալու համար, որի ընդհանուր գումարը կլինի 4,001-ից 10,000 եվրոյին համարժեք դրամ։ Այս վարկի տոկոսադրույքը կկազմի 11%. Ժամկետն առնվազն 10 տարի է, իսկ արտոնյալ ժամկետը 6 ամսից 2 տարի։ Էներգաարդյունավետ վերանորոգման որոշակի չափանիշների համապատասխանելու դեպքում յուրաքանչյուր վարկի համար 5% կամ 10% բոնուս դրամաշնոր է տրամադրում Եվրոպական հարևանության ներդրումային գործիքը։ Վարկ ստանալ կարող են Հայաստանի Հանրապետության քաղաքային և գյուղական համայնքներում մնակվող բոլոր քաղաքացիները, ովքեր ունեն մշտական եկամուտի աղբյուր և հանդիսանում են բնակարանի, առանձնատան կամ բազմաբնակարան տան սեփականատեր։ Միկրովարկը հնարավոր է օգտագործել բնակարանների, առանձնատների կամ այլ բնակելի շինությունների վերանորոգման, ինչպես նաև էներգաարդյունավետության բարձրացման համար, լրացուցիչ միջոցառումների ֆինանսավորման համար։